Բարև ձեզ։ Եկեք խոսենք generator-ների մասին։ Generator-ները, ուրեմն, ավելացվել են JavaScript ծրագրման լեզվին 2015 թվականին, եւ իրենք բավական հետաքրքիր են։ Իրենք անկեղծ ասած շատ չեն օգտագործվում, բայց նաեւ երբեմն իրենց մասին հարցնում են հարցազրույցների ժամանակ, նենց որ երևի արժի հասկանալ, բայց պլյուս կզգաք, որ ինչ-որ յուրահատուկ են եւ հետաքրքիր են, եւ ինչու՞ չէ, եկեք հասկանանք ինչպես են նրանք աշխատում։ Okay, եկեք նախևառաջ սկսենք գրելով մի հատ շատ պարզ ֆունկցիա։ Function foo, ասենք թե, որը ասենք ունի երկու փոփոխական, a, որը ունի ինչ-որ մի արժեք, եւ ասենք թե b, որը ունի ինչ-որ ուրիշ արժեք։ Եվ սա ուրեմն ինչ է անում, վերադարձնում է a + b։ Okay, շատ պարզ, նորմալ ֆունկցիա է, որին կարելի է կանչել, եւ մենք գիտենք, որ եթե ուրեմն այս ֆունկցիան կանչենք, ինքը կգա կմտնի ստը, կաշխատացնի այս տողը եւ այս տողը, որպեսզի հայտարարի փոփոխականները, եւ return, այսինքն կվերադարձնի իրենց գումարումը։ Այսինքն սա արդյունքը կլինի 19, չէ՞, այդքանը պարզ է, ստե ոչ մի նորություն չկա։ Բայց հիմա նայեք ստեղ։ Պատկերացնենք, որ ես որոշեցի անել sense բան։ Sense հետո անել return c plus a։ Ինչ կլինի, եթե սա աշխատացնեմ։ Դե իրականում մենք գիտենք, որ ուրեմն էլի, եթե մենք այս ֆունկցիա կանչում ենք, մենք գալիս ենք ստեղ աշխատացնում ենք սա, հետո սա, եւ return նշանակում է վերջ, որ մեր ֆունկցիան ավարտեց իր աշխատանքը եւ վերադարձնում է return, վերադարձնում է ինչ որ մի արժեք։ Այս բaragայում a + b, այսինքն 19։ Եվ բաց, այսինքն այս քանը ֆունկցիա կոդի, այս ֆունկցիայի կոդի երբեք չի աշխատի, եթե մենք թողենք իրեն այսպես։ Այսինքն մենք ամբողջ միտքը generator-ը նայա, որ մեր ֆունկցիան կարողանա sense բան անի, կարողանա մի քանի արժեք վերադասնի եւ ոչ թե միայն մեկ։ Բայց որպեսի մենք դա անենք, մենք պետք է ուրեմն այս ֆունկցիային դարձնենք, այսպես ասած, generator function, generator ֆունկցիա։ Ինչպես ենք դա անում։ Մենք պետք է անել երկու փոփոխություն ընդհանրապես։ Ուրեմն նախևառաջ այս function խոսքի կողքը մենք դնում ենք մի հատ աստղիկ։ Այդպես։ Եվ բոլոր return-ները մենք փոխում ենք, դարձնում ենք yield։ Yield։ Այդ կամ բան։ Այ հիմա սա, այսպես ասած, generator ֆունկցիա է, որը ընդհանրապես նշանակում է մի հատ ֆունկցիա, որը կարող է վերադասնել մի քանի բան։ Բայց return-ի տեղը գրում ենք yield։ Այդ կամ բան։ Շատ պարզ։ Okay, իսկ այս ֆուն, որ մենք կանչենք, բա ինչ կստանանք։ Պարզվում է, որ այս ֆուն, երբ որ մենք կանչենք, այսինքն generator ֆունկցիան, երբ որ մենք աշխատացնում ենք, նա մեզ վերադարձնում է մի հատ object, որը կոչվում է iterator։ Այս ուրիշ եկեք վերագրենք, const, եկեք կոչենք const-ի անունը iter, ինչու՞ չէ։ Էլի, ինչ ուզում եք կոչեք, ուզում եք հոպար կոչեք, կապ չունի, բայց այս ուրեմն անունի մեջ, այս const-ի մեջ մենք վերագրում ենք այդ object-ին։ Հիմա այդ object-ը, այդ iterator object-ը ունի մի հատ ֆունկցիա, որը կոչվում է next։ Next նշանակում է հաջորդ։ Ուրեմն ո՞նց է սա աշխատում։ Երբ որ մենք անչում ենք iter.next, նա աշխատացնում է կոդը միջև հաջորդ yield։ Okay, այսինքն առաջին անգամ, երբ որ մենք աշխատացնում ենք next, ինքը աշխատացնում է ստեղից միջև ստեղ։ Okay, եւ վերադարձնում է մի հատ object, մի հատ object, որի մեջ կա value, եւ այդ value-ի մեջ կա վերագրած ուրեմն այն արժեքը, որը մենք մեր yield-ը վերադարձնում է, այսինքն եթե վերադարձնում ենք yield-ը կանում i + b, value-ն կլինի 19, եւ մի հատ էլ done, դա նշանակում է ավարտ, որը կլինի false, որտեղ մենք չենք ավարտել, չէ՞, էլի գործ կանելու։ Եթե մենք էլի կանչենք iter.next, ինքը կշարնակվի, կշարնակի միջև հաջորդ yield։ Դե շարնակի որտեղից։ Դե ինքը առաջին անգամ, որ yield-ը, որ next կանչեցինք, եկավ հասավ ստեղ, չէ՞։ Հետևաբար հաջորդ անգամ, որ կանչում ենք next, ինքը շարնակում է միջև ստեղ։ Եվ վերադարձնում է ուրեմն այդ ժամանակ մի հատ object value, որի value-ն կլինի c + a, չէ՞, այսինքն 29, եւ done էլի false։ Եթե էլի կանչենք iter.next, այդ ժամանակ ինքը կաշխատացնի ստեղից միջև ստեղ, եւ քանի որ մենք ոչ մի բան այլևս yield չենք արել, նա կվերադարձնի մի հատ object, որը կունենա done true։ True։ Սա։ Okay։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք քայլ առ քայլ այդպես կարող ենք աշխատել։ Հիմա ինչ է հետաքրքիր ստեղ, որ երբ որ մենք կանչում ենք այս ֆուն,
Այս կոդը չի աշխատում։ Ինքը ընդհանրապես մեզ վերադարձում է այդ iterate object-ը։ Երբ որ մենք կանչում ենք next, նոր ինքը աշխատացնում է միջև հաջորդ yield։ Ելի են կանչում next, նոր ինքը ըտեղից սկսած միջև հաջորդ yield, next նոր ինքը ըտեղից սկսած միջև ավարտ, նոր ինքը վերադարձնում է, ասենք done true, գիտենք որ ավարտել ենք։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք նույնպես կարող ենք constant քայլ առ քայլ կանչենք next, մենք կարող ենք ինչ որ loop-ով կանչենք այս next-ը։ Օրինակ կարող ենք անենք ինչ որ sense մի բան, ուրեմն անենք let obj ինչ որ sense մի բան, հետո ասենք քանի դեռ obj.done հավասար չի true-ի, այսինքն դեռ չենք ավարտել, եկեք alert անենք obj-ի value-ն։ Եվ հետո ասենք obj թողնինի iter.next։ Սա մի շատ պարզ ձև է, թե ինչպես կարելի է բոլոր արժեքներով loop անել։ Ուրեմն 19, 29, այդքան բան, չէ՞, 19 առաջին yield-ներ, 29 հաջորդ yield-ներ, այդքան բան էլ չկա։ Եթե ելի yield անենք ստեղ, yield ասենք թե, չգիտեմ, b+c, հա, ասենք թե ինչ-որ տես մի բան, այ հիմա մենք կստանանք ուրեմն 19, 29 եւ 30։ Հիմա պարզվում է, որ JavaScript-ը մեզ տալիս է մի հատ հնարավորություն loop անելու, բայց շատ ավելի պարզ ձևով։ Ուրեմն նայեք ինչ կարող ենք անենք։ Եկեք այս ամեն ինչը ջնջենք եւ նայեք ինչ կարող ենք անենք։ Գրում ենք for const val of iter։ Եվ հիմա ստեղ ուղղակի alert ենք անում val։ Այդքան բան։ Հիմա եթե սա աշխատացնենք, ստանում ենք 19, 29, 30, օքեյ, շատ պարզ։ Այդքան բան, այսինքն էլի, ինչ է generator ֆունկցիան։ Generator ֆունկցիան մի ֆունկցիա է, որը կարող է վերադարձնել մի քանի արժեք, այսինքն ինչ որ հաշվարկանի վերադասնի ինչ որ արժեք, հետո շարունակի ինչ որ ուրիշ հաշվարկներ անի վերադասնի ուրիշ արժեք, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եվ ուրեմն այդ վերադարձնելը ինքը անում է yield կանչելով, և հայտարարվում է այս աստղիկով, օքեյ։ Կարևոր է հասկանալ, որ arrow ֆունկցիաները, այն ֆունկցիաները, որ sense ենք մենք ստեղծում, այդ տիպի ֆունկցիաներ չեն կարող ստեղծենք generator-ը, միայն այսպես, այսինքն ascends, եթե գրում ենք function, հետո function-ի անունը, function անունի կողքը, եթե sense աստղիկ դնեք, նոր իրան ինքը դառնում է generator ֆունկցիա։ Եվ էլի return-ի տեղը անում ենք yield, օքեյ։ Եվ էլի, եթե ուրեմն այս ֆունկցիային մենք կանչում ենք, ինքը վերադարձում է մի հատ iterator, որը object է, որը ունի մի հատ ֆունկցիա, որը կոչվում է next։ Այդ next-ը, երբ որ մենք կանչում ենք, ինքը վերադարձում է մի object, որի մեջ կա հաջորդ yield արած արժեքը եւ թե ինքը ավարտված է, թե չէ, այսինքն done, հա, false կամ true։ Այդքան բան։ Եվ մի հատ էլ շատ կարևոր դետալ նաեւ, որ մենք ամեն անգամ next ենք կանչում, ինքը միայն աշխատացնում է այդքանը և ոչ թե մնացածը, օքեյ։ Այսինքն եթե ելի են կանչում next, ինքը նոր ըտեղից սկսած կանչում է միջև հաջորդ yield, ելի են կանչում next, հաջորդն է կանչում, ելի են կանչում next, նոր ինքը ավարտվում է, հա, այս օրինակում։ Այդքան բան, հույսով եմ generator-ները parse-ին, մենք շուտով կհանդիպենք։ Առաջ